Կիրկ սահմոսած, գլուխ 19. Աստուծո փառքը ստեղծագործության մեջ։ Երկինք Աստուծո փառքը գբատմե, ու երկնքի հաստատությունը անոր ցերքերուն քոր ձերը գցուցնե։ Օրը օրին գհայտնե խոսքը, ու գիշերը գիշերին գցուցնե քիդությունը։ Չգա զրույց, ու չգան խոսքեր, անոնց ձայնը չի լսվիր, բայց ամեն երգիր ելավ անոնց հնչյունը, ու մինչև աշխարի ձայրը անոնց խոսքը, անոնց մեջ արևին համար վրան մգանքնեց, անիգա իր արագաստեն ելած փեսայի բես է, հզոր մարդու բես իր ճամփան վազելով կուրախանա, անոր ելքը երկնքի ձայրեն է, ու անոր շրջանը մինչև անոնց ծայրերը, և անոր դակութենեն փանմը չի ծածկվիր։ Դերոչը օրենքը գադարյալ է, հոգին գնորոք է։ Դերոչը վգայությունը ճշմարիտ է, դքետը իմաստուն գնե։ Դերոչը գանոնները շիդակ են, սիրտը կուրախացնեն։ Դերոչը պատվիրանքները պայծառ են, աչքերում լույս կուտան։ Դերոչը վախը սուրբ է, հավիտյան կմնա։ Դերոչը թադաստանները ճշմարիտ ու բոլորովին արդար են։ Ցանգալի են անոնք ոսկիեն ու շատ փորձված ոսկիեն։ Մեղրեն անուշ են ու խորիսխե գաթած մեղրեն։ Կուծարատ անոնց մով գխրատվի, ու զանոնք բահելուն վարձկը շատ է։ Ով գրնա միտք առնել իր հանցանքները, ծածուկ մեղկերեն զիս մաքրե։ Ամպարդավան մեղկերեն ալ բահեք ու ծարատ, թող անոնք ինձի չդիրեն։ Այն ադեն անմեղ գլամ, ու գմաքրվիմ մեծ անորենութենե։ Փերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդը քո առջևդ ընդունելի ըլլան, ով դեր, իմ վեմս ու փրկիչս։